Հարցս վերաբերում է կրթության ոլորտին, մասնավորապես հանրակրթական նոր չափորոշիչով պայմանավորված դպրոց մտած Սմբատ Հովհաննիսյանի հեղինակած 7-րդ դասարանի պատմության դասագրքին։ Վստահաբար տեղյակ եք եւ հետեւել եք այդ դասագրքի շուրջ ծնողների մանավանդ մասնագիտական եւ մանկավարժական հանրույթի բողոքի ալիքին, որովհետեւ խեղաթյուրվել են պատմական իրողություններ եւ շատ հաճախ հեղինակը իր սուբյեկտիվ ընկալումները ներկայացնում է կամ մատուցում է իբրև գիտական ապացույցներ։ Ըստ էության սխալները կամ բացթողումները արժեքաբանական են եւ գիտական բնույթի, նաեւ քիչ չեն քերականական սխալները, որոնց վրա աչք փակելու իրավունք պարզապես չունենք։ Ժամանակի սղության պատճառով ես ընդամենը մի քանի փաստ ներկայացնեմ, այսպես հայկական լեռնաշխարհի տարածքը բնութագրվում է իբրև ենթադրյալ նախահայրենիք։ Ոչ գիտական վարկածի հիման վրա հերքվում է հայերի տեղաբնիկ լինելու տեսությունը եւ կասկածի տակ է դրվում հայկական լեռնաշխարհի հնդ-եվրոպական նախահայրենիքի մաս լինելը։ Դասագրքում բառ չկա հայրենիք, ազգ, հասկացությունների եւ պատմական ժառանգության քաղաքակրթական եզրույթի մասին։ Քարտեզներում քիչ չեն կարելի մտնոլորտ ստեղծել այս դահլիճում, որ ձայնս լսվի աղմուկ կամ։ Ժամանակս վերականգնենք։ Քարտեզում շատ են սխալ տեղանունները։ Փոքր Ասիա բարձրավանդակի փոխարեն գործածվում է թուրքական անատոլիական տերմինը։ Մակերեսային է ներկայացված պատմիչները, ինչպես նաև արժիվորված չէ հայ եկեղեցու պատմական դերակատարությունը, միջդեռ ինչպես հիշում եք, հայոց եկեղեցու պատմության այսպես առարկան դուրս եկավ պատճառաբանության, որ այն կզետեղվի պատմության դասագրքեր։ Ես ուզ հարցս ուղղելով կրթության նախարարին ուզում եմ հարցնել, թե վստահաբար հանրակրթության մասին օրենքով դասագրքերը պիտի անցնեն սահմանված ուրեմն փորձաքննություն եւ նաեւ համապատասխան կարգերով առկայական հանձնաժողովներ են ստեղծում, որոնք պիտի անդրադառնային եւ ուսումնասիրեն եւ գնահատական տան ուրեմն այդ դասագրքերին։ Ես հարցս այսպեսին է, արդյոք համապատասխան ուսումնասիրություններ կատարվել են, եթե վստահաբար փորձաքննություն պիտի տեղ ունենար, եւ արդյոք այդ հանձնաժողովը թերացել է կամ չի նկատել այս բազմաթիվ սխալները։ Այս պահին իմ ձեռքի տակ է մեր հանրակրթական դպրոցներից ուսուցիչներից մեկի դիտողությունները, որոնք անցնում են 100-ը։ Ուրեմն հարցս, ինչպիսին է այս դասագրքի հետագա ճակատագիրը, Տիկին Անդրեասյան։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Շնորհակալություն Տիկին Գալստյան, հանրակրթության բարեփոխումների քննարկումների սկզբից ի վեր չի դադարում աղմուկը, եւ այդ աղմուկի մի զգալի մասը թիրախավորված եւ նպատակաուղված արշավ է ընդեմ հանրակրթության այն բովանդակային փոփոխությունների, որոնք նախաձեռնված են եւ որոնք իրենց հիմքում ունեն այո արժեբանական փոփոխություններ, որովհետեւ մենք բազմիցս հայտարարել ենք, որ մեր դպրոցում ամենակարևոր արժեքը եւ այն առանցքը, որի շուրջ պետք է կառուցվի կրթությունը, դա մեր պետությունն է եւ պետականությունն է իբրև արժեք։ Եվ բնականաբար պատմությունը որպես ամենաառանցքային առարկաներից ու դասընթացներից մեկը, որը պետք է ուսուցանվի, այն առարկաներից մեկն է, որտեղ այդ պետականության արժեքը պետք է ամրապնդվի, եւ պատմություն առարկայի ուսուցման հիմնական նպատակը պատմական մտածողության ձևավորումն է մեր երեխաների մոտ, որից պարզ պիտի դառնա, որ պատմությունը բազմաշերտ իրողություն է եւ ամենակարևորը ունենալ տարբեր աղբյուրներ համադրելու, վերլուծելու, համեմատելու, եզրահանգումներ անելու, ինքնուրույն դատողություններ կազմելու ունակություններ ու հմտություններ, որոնք այնքան բացակայում են մեզ այդ այսպես կոչված ուրա հայրենասիրության եւ պաթոսի մեջ, որով տարիներ շարունակ ողողված է եղել մեր դպրոցը եւ որից շատ դժվար է լինելու մեր դպրոցը ազատել։ Հետևաբար ես խնդրում եմ համակերպվել այն աղմուկի հետ, որ կա։ Մենք ուշադիր ենք այն բոլոր բովանդակային ռացիոնալ դիտարկումներին, որոնք արվում են, եւ դասագրքերը առաջին տարին են, որ մտնում են դպրոց, եւ բոլոր այն դիտարկումները, որոնք կվերաբերեն
տեխնիկական վրիպակների, փաստական անճշտությունների, դրանք բոլորը վստահաբար կլրամշակվեն, արդեն երկրորդ կիսամյակի ընթացքում կլինեն համապատասխան ուրեմն ուղումները, իսկ ինչ վերաբերում է ընդհանուր մոտեցումներին, դրանք չեն սրբագրվելու, որովհետև այդ մոտեցումներն են, որոնք կազմում են հանրակրթության բովանդակային փոփոխության առանցքը։ Ինչ վերաբերում է փորձակնությանը, փորձակնության կարգը մանրամասն նկարագրված է դասագրքերի ստեղծման նոր կարգում, այնտեղ աշխատել է բազմամասնագիտական թիմ, որտեղ թե առարկայական մասնագետներ են, թե լեզվաբան է, թե նկարիչ ձևավորող, թե բժիշկ հիգիենիստ է, թե դիզայներ է, և բնականաբար այս ամբողջը մի գնահատման մեծ սանդղակի արդյունքում գնահատվել է և արդյունքները ամփոփվել ու ներկայացվել են երաշխավորված դասագրքերի ցանկով, որը որ այսօր հասանելի է։ Մնացածը, ինչ նաև վերաբերում է ուսուցիչների կարծիքներին, պիտի նշեմ, որ այդ փորձակնողների մեջ եղել են նաև ուսուցիչներ, մենք ուսուցիչների կարծիքը շատ կարևորում ու գնահատում ենք, որտեղ որ դրանք կունենան հիմք, դրանք հաշվի կառնվեն։ Արձագանք։ Տիկին Անդրեսյան, անկեղծ ասած, մեր երկու րոպեանոց ժամանակաչափը ցույց չի տալիս այն տասնյակ, ինչ տասնյակ, հարյուրավոր ուրեմն աղավաղումները, աղճատումները, արժեքաբանական և գիտական բնույթի, քերականական բնույթի սխալները այստեղ հնչեցնելը, դա այսպես այստեղ հնչեցնելու խնդիր չի, բայց դու կարծես թե հորդորում եք համակերպվել այն բանի հետ, ինչ որ ունենք։ Նաև ասեմ, որ այս դասագրքի խմբագիրը հեղինակի կինն է, ես չեմ ուզում մտնել այդ էթիկայի, չգիտեմ, չափանի մեջ, խնդիրների մեջ, բայց միգուցե եւ ուրիշ աչքով այդ բոլոր վրիպակներն ու խնդիրները, հատկապես ակադեմիական բնույթի խնդիրները եւ այո արժեքաբանական խնդիրները տեղ պետք է գտնեին։ Ես ձեզ ասում եմ մասնագիտական հանդույթի մասին, ձեզ ասում եմ ուսուցիչների կողմից ինձ ներկայացված 100-ն անցնող գիտական աղավաղումների և սխալների մասին, ոչ այստեղ այսպես հուրահայրենասիրության մասին է խոսքը, ոչ էլ մերկապարանոց պարտադրանքի մասին, բայց ես կարծում եմ, որ լիազոր մարմինը գոնե այս ձայնը լսելու, քննարկելու, ի վերջո մենք գործ ունենք հոգևոր անվտանգության հետ, դասագիրքը մտնում է դպրոց, դասագիրքը մտնում է դպրոց այսպիսի աղավաղված, աղճատված, սա իմ գնահատականը չի, այլ մասնագիտական, ակադեմիական հանրույթի գնահատականն է, և ես այս պահին չեմ կարող ձեզ բոլոր սխալները երկրորդում տեղավորել, բայց նվազագույնը ես ակնկալում էի, և ոչ միայն ես, այլ մասնագիտական հանրությունը, մանավանդ մանկավարժները և ծնողները, որտեղ բովանդակության, Հայաստանի քաղաքացում բովանդակության մասին ենք խոսում, նվազագույնը ես ձեզանից ակնկալում էի, որ դուք մի քննարկում կկազմակերպեք և կլոր սեղանի շուրջ կնստեն ինչու չէ ծնողներ, մանկավարժական հանրույթ, գիտական հանրույթ և կգտնեին այն, թե գիտության մեջ գտնելը շատ այսպես մի տեսակ աբստրակտ։ Ինչ Գաստյան, արդեն այս երկրորդ արձագանքի ժամանակա, որ ժամանակը սպառվել է։ Պարզապես ձեզ հորդորում եմ, որ առաջիկա մոտ ժամանակներում կազմակերպել մի կլոր սեղան քննարկում, որպեսզի այս աղմուկը ոչ թե մեղմեք, այլ աղմուկը գոնե խմբագրման, հարցման և պատմության նկատմամբ օբյեկտիվ գիտական վերաբերմունքով դասագիրքը մտնի դպրոց։ Տիկին Գալստյան, երբ որ ես խոսում եմ աղմուկի մասին, ես խոսում եմ կոնկրետ անձերի հանդեպ թիրախավորված արշավի մասին, որը կազմակերպված իրականացվում է, և կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չեմ բացահայտում, եթե դուք համարում եք դա քննարկում, ես դա բոլորովին քննարկում չեմ համարում։ Մի կողմից խոսում եք մասնագիտական հանրույթի հետ աշխատանքի մասին, մյուս կողմից ասում եք ծնողներին կանչել քննարկման։ Ես բոլորովին չեմ կարծում, որ ծնողները պետք է որոշեն դասագրքի բովանդակությունը, դա պրոֆեսիոնալ մոտեցում է, և կարծում եմ, որ այստեղ կարևոր է այն ուրեմն կարծիքների ներառումը, որտեղ իրոք կա ռացիոնալության հատիկ։ Եթե հետևել եք հեղինակի պարզաբանումներին, նա մանրամասն անդրադարձել է բոլոր այն դիտարկումներին, որոնք որևէ կապ ունեին փաստերի գիտականության հետ կապված խնդիրների հետ, և շատ մանրամասն պարզաբանումներ է տվել։ Էլի եմ ասում, մենք ուշադիր ենք, մենք լսում ենք բոլոր այն կարծիքները, որտեղ կա որևէ կետ, որը ունի փոփոխության կամ լրամշակման կարիք, բայց ես ևս մեկ անգամ ասում եմ և չեմ հորդորում, տեղեկացնում եմ, որ աղմուկը ուղղակի չի խանգարելու և չի շեղելու այն փոփոխությունների ընթացքից, որը պլանավորված է։ Շնորհակալություն։